Հասկացելի, Գարիկ Պապոյան և Ռոբերտ Մարտիրոսյան. Ողջույն բոլորին, կասկածելի երեկոն է եթերում և այստեղ այսօր մեզ հետ միասին կկասկածեն իմ հյուրերը DJ Smoke. Դերասանուհի, հաղորդավարուհի Մերի Մակարյան. Ներկայացնեմ իմ հյուրերին, ստենդափ կոմիկ Գոր Բարսեղյան. Եվ իհարկե, դիզայներ Դիանա Շատվերյան. Մինչև սկսելը ընթերցեմ առաջին փուլի կանոնները։ Եվ այսպես, մասնակիցներն իրենց առաջև դրված թերթիկից կարդում են պատմություն։ Թերթիկի վրա կարող է լինել պատմություն, որը իրոք նրանց հետ պատահել է, կամ պատմություն, որը նրանց հետ կապ չունի և նրանք տեսնում են այն առաջին անգամ։ Անկախ կարդացած պատմությունից, նրանք պետք է այն ներկայացնեն իբրև իրականություն, իսկ մրցակից թիմը հարցերի միջոցով փորձում է պարզել, արդյոք այդ պատմությունն իրական է, թե ոչ։ Յուրաքանչյուր ճիշտ պատասխանի համար թիմը վաստակում է 1 միավոր, սխալ պատասխանի համար ոչ ոք ոչինչ չի վաստակում։ Սկսենք, Գարիկ։ Սկսեք և սկսենք Գորից։ Մեկ անգամ ընկերուս ծնողները ինձ տեսել են ամբողջովին մերկ։ Հիմա էլ ընկերություն անում եք։ Ծնողների հետ, հա։ Ու գոհ էին։ Գոհ էր։ Հայրը ոչ։ Չէ, իրականում տեսան։ Մոտարապես արի հասկանենք վայրը։ Ընկերուհուս բնակարանում։ Ընկերուհիդ կար։ Ընդհանրապես հա, բայց այդ պահին բնակարանում չէր։ Այնպես եղավ, որ… Իվարկյան, դու մենակ ընկերուհու տանը մերկ։ Սպասում էի ընկերուհուս։ Արդեն մերկացել էի։ Չէ… Ոնց է եղել։ Հիմա ում ոնց է եղել իմ պատասխանը։ Իրեկան ոնց է եղել իմ տարբեր պատասխանը։ Աղջիկա։ Ուրեմն, քանի որ իմ ընկերուի եղբայրը, իմ մոտիկ ընկերներ… Աման… Եվ մենք միասին… Եվ մենք միասին գնացել ենք ֆուտբոլ խաղալու։ Այնպես ստացվեց, որ գնացինք իրենց տուն, ես մտա լողանալու, ինքը գնաց խանութից ձու բերեր, որ ձվածեղան էր։ Ես իհարկե ուրիշի սրպիչով չէի սրպվում, որտև ընկերու սրպիչը տեղ չէր, որ սրպվեի։ Բայց ընկերու սրպիչով սրպվում եմ ընդհանրապես, հա։ Որոշեցիր վարագույրով զալի հետա։ Դուրս եկա, որ փնտրեմ սրպիչ, սրպիչի փնտրտուկներով դուրս եկա ու ներս մտան ընկերուս ծնողները, ընկերուս մաման ասեց, ես ինչ ակատրում, հլեմ է դու սարի, ես դու մնա գոր։ Մենք կյանքում գոր չենք ունենա։ Բայց լավ իրոք, որ մտան նկատեցին, ինչ ասեցին։ Իրա պապան աչքերը փակեց։ Իր թե մայրիկի։ Մայրիկի։ Իրա պապը մայրիկի աչքերը փակեց։ Չէ, իրականում ասեցին, որ շոկի մեջ էին, իսկ պապան չէր տեսել ինձ ընդհանրապես։ Ինչ անում։ Ու տեսա միանգամից մերկ։ Մաման տեմ խառնված, միանգամից որոշեց ծանոթացնի։ Ասեց Արտուշ Գոր։ Լավ, երկար մնացիր տկլոր բոլորի աչքի առաջ։ Մին խոսացիք, ծանոթացաք։ Հա, ես ոնց կամ տենց էլ ներկայանում եմ ծնողներին։ Էսա, ուզում եք չէ, իրականում էդ տևեց մի քանի վարկյան, որը ինձ թվաց շատ երկար։ Ընկերուի չնեղվա, որ տնեցիք տեսել են մի բան, որ ինքը չի տեսը մինչև այսօր։ Այդ չես կարա։ Հարցեր ուրիշ ունեք, Գոր, ինչ եք կարծում, իրոք ինքը իր ընկերուի ծնողների առջև մերկ հայտնվելու մի օր։ Խնդալու էր պատմությունը, բայց այդ ստա հոտա էլի, չէ էլի։ Դու… Նեղվեց, չէ, չեմ հավատում։ Չես հավատում։ Ես շատ հակված եմ, որ հավատայինք այս պատմությանը, բայց եթե դուք ասում եք չեք հավատում, մենք հույսով ենք, որ այս պատմությունը սուտ էր։ Իսկ այս պատմությունը ճիշտ էր։ Ի ուրախություն մեզ, Գորի ընկերուհու տանեցիները նրան տեսել են մերկ վիճակում, շնորհավորում եմ, նրանք լիավոր չվաստակեցին։
Լսենք Գարիկի թիմից Մերին։ Ես ունեի մի սովորություն, հաշվում էի բոլոր շենքերի եվրոպա տուհանները, որպեսզի հասկանայի, քանի հարուստ մարդ կա այդ շենքում։ Այսինքն քեզ թվում է ով եվրոպա տուհան ունի հարուստ, հա՞։ Դե ժամանակ հա։ Ու կարևոր չի, որ տունը չկա, եվրոպա տուհանը կա, մնացածը չկա, իրենք հարուստ։ Մեր այդ երբ, այդ ժամանակ երբ։ Փոքր ժամանակ։ Ինչքան փոքր։ Երբ որ փոքր էի, այդ նորմալ է, բայց քանի տարեկան։ Դե չեմ հիշում, որովհետև դենց շարունակվեց, տարեց, տարի։ Տարեցների շատանում են պատուհանները։ Տարեց, տարի, հետո երբ որ արդեն պատուհանները սկսեցին նաև խոսել։ Չէ, չխոսել։ Գույնը, շագանակագույն, չէ, ավելի մոդայիկ էր։ Ես դրանց ավելի շատ էի ուշադրություն դարձնում շագանակագույններին։ Հա, որովհետև սպիտակը արդեն մոդայից դուրս եկավ, արդեն հարուստ։ Իրանք էլ հարուստ չէին, արդեն շագանակագույններն էին։ Չէ, շագանակագույնը ավելի հարուստ էին։ Ու բալկոնն է։ Սա արդեն ուրիշ կռիվ է գնում։ Բայց հիմա հələ ունես այդ սովորությունը։ Հիմա չունեմ, որովհետև հիմա չեմ կարողանում հաշվել։ Շատացել եմ, էլի։ Թվից ընկել եմ, չեմ կարողանում հաշվել։ Իսկ լավ, երբ հասկացար, որ դա չկա տենց բան։ Թե՞ լի չես հասկացել։ Կա տենց բան։ Ոնց, ով եվրոպատուհան ունի, ուրեմն հարուստ է։ Հա, այդ մասով եք ասում։ Հա, էդի, էդ երբ հասկացար դա, որովհետև մենք եվրոպատուհան ունենք ու շատ վատ եմ ես ապրում։ Ես իմ շորերն ա հարկել Ռոբերտ։ Դե ինչ ունի, չունի, դրեցին այդ եվրոպատուհանները դրեցին։ Հա, հնարավոր է վարկով, ինչ որ ամեն ինչ։ Վարկով եվրոպատուհան։ Հա, ինչի՞ չէ։ Ես տես բան կա, վարկով եվրոպատուհան։ Չէ, մենք կարող ենք։ Դաժե վարկով թաղում կա հիմա։ Ձյանը ինչ ես կարծում։ Մի բան ասեմ, ինձ թվում է ինքը ճիշտ է այդ պատմությունը։ Ինքը անընդհատ ասում է, ես չեմ հիշում, ես չեմ հիշում, ես չեմ հավատում, ինքը ոչ մի բան չի հիշում։ Անհնար, ինքը հիշում է, ինձ թվում է, բայց հատուկ ասում է, չեմ հիշում, որ տենց մտածենք, հա, ուզում է ինչ-որ իմ մոտ տենց տպավորություն ամեն այն դեպքում, ես հավատում եմ այդ պատմությանը։ Հավատում ես, դու գոր։ Ճիշտ ասած, ես էլ եմ հավատում, այդ նույն ասածը Ձյաննայի, իմ մոտ հակառակը աշխատում, այսինքն ինքը չի կարողանում սուտ հորինել, միշտ ասում է, չեմ հիշում բան, բայց ճիշտ է բուն պատմություն։ Իմ թիմակիցները հավատում են, ես էլ եի հավատում։ Հա, սա միաձայն է անցնում։ Երեքս էլ հավատում ենք, որ դու Նու գավարիժ եմ։ Իրականում այս պատմությունը ճիշտ էր։ Այո, իրականում Մերին հաշում էր բոլորի եվրոպա պատուհանները եւ ինչքան էլ ես ժպիտով եմ ասում, մեկը դա նորմալ չի։ Ռոբերտ, կարծամ։ Լսում ենք քեզ, եթե կարողանում ես կարդալ, ապա։ Օ, անիմաստ գծեցիր, անիմաստ, անիմաստ։ Մոտ 2 տարի Ռուսաստանում ես ապրել եմ ուրիշ անունով։ Մի անգամից առաջին հարցը, ինչ երկու անուն է Ռուսաստանում։ Իմ անունը Ալինա։ Չէ, Ռոման։ Ռաման, Ռաման, Ռաման։ Իսկ ազգանունը։ Չէ, իմ ազգանունը Ռաման Մարտիրոսյան։ Մարտիրոսյան, այո։ Ռաման։ Դա՞։ Իսկ ինչ էր անում Ռուսաստանում 2 տարի Ռաման։ Ապրում էինք տանեցին։ Իսկ ինչ Ռաման, լավ։ Մոտ էր Ռոբին։ Դե հա, Ռտարով էր։ Երկրորդն էր, օ, այո, երկրորդն էր, օ, գնացել էի դպրոց հաճախ է այնտեղ, 94 թվականին, երևի տենց 5-րդ դասարան էի, ա, ուսուցչուհին, որ հարցրեց ինչպես է անունդ, զուտ ես խառնվեցի իրեն, ես թվաց Ռոբերտը շտաօրինակ անուն է, ոչ ռուսական, կամ դիցաղելի, արագ ասեցի Ռոմա, ասեց կաքսի Ռոմա, ասացի Ռոման, որովհետև համ Ռեյով էր, համ Ռոբերտին նույն այդ տարիքի այդ անունը։ Հասկացա, լավ, ռուսական դպրոցներում ոնց է, երեխանի ինչ անուն ասես, դա է անունը, չկա այդ ծննդական։ Ծննդական Մատիա։ Դե չէ։ Ոս դե չէ։ Դե չէ, գրել է Մատիանի մեջ, Մատիանի մեջ գրած էր Մարտիրոսյան Ռոման։ Ու տենց Ռոմակ դասկի է բամ, Ռոբեն։ Չի կարա տեսնել, որ դու քեզ ասեն անունդ ինչ ասես, Ռոման ու մնա Ռոման։ Դե կարող է ամաչել է։ Հա չէ, կարող է ամաչել է, բայց դու անունը ծննդականն է։ Որ տանում են դպրոց ընդունելու։ Հա, այնտեղ մենակ տնոր են նա իմանում պասպորտում ինչ է իր անունը, որ գալիս է մտնում ադասան, ասում են Պազնակոմտիս, հետո կտո, ասում է անունը այդ մարդը։ Նես չի, որ տանում են գործերի մեջ նայում, տենց բան չկա։ Լավ, շնորհակալություն Ռոբերտ, ինչ ես կարծում։
Միշտ իշի որ դիմացիդ մարդը այդքան նորմալ մարդ։ Դե մի քիչ շատ մի եսքան ճանաչելով Ռոբին, ասենք իմանալով տեսակը, պատմությունը, բայց սուպա էլի։ Դու հավատում ես Մերի։ Ուզում ես չհավատամ։ Չէ, ես ուզում եմ որ ճշմարտությունը ի վերջո բոլորի համար մեկը լինի։ Դու հավատում ես։ Դու ասա կոկաց։ Ես հա։ Դու հավատում ես, դու չես հավատում։ Չէ, մենք չենք հավատում, սա լավ չէ։ Իրականում այս պատմությունը ճիշտ է։ Լսենք Գարիկի թիմից։ Գարիկին, խնդրեմ Գարիկ ջան։ Փոքր ժամանակ ես հավաքում էի սատկած մոծակներ։ Ինչու՞։ Որովհետև ինձ շատ են գծել մոծակները միշտ։ Վենդետա։ Միշտ ոնց արդ եմ ունեցել իրենց սատկացնելու։ Մի պահ եկավ, հասավ պահը օրասական, որ ես հասկացա, որ չգիտեի իրանք վերակենդանանում են թե չէ, որովհետև չէին պակասում։ Հասկացա, ոնց որ ես սատկացում կծում են, ես սատկացում եմ կծում են։ Ու ես ասում եմ պետք է սատկացնեմ պահեմ, որովհետև տեսնեմ, որ իրանք իրոք սատկաց են ու էտի ուրիշ մոծակեր կծում ու տեսնեմ, հավաքեմ, էտի ինչքան կհավաքեմ, որ իրանք վերջանան, դա երեխա է, չէ՞։ Ու սկսեցի սատկած մոծակներին հավաքել։ Դու գիտեր իրանք վերակենդանանում են, հա, մոծակները։ Սկզբից դե գժվել եմ, չեմ հասկանում, քորա գալի, գժվում ես, չէ՞, որ քորա գալի, չեմ հասկանում ինչա կատարվում։ Գար, ինչ ուր հասար, ինչքան սատկացրեցիր, միջև հասկացար, որ իրանք էլ չեն վերակենդանանում։ Մոտավորապես 2 լուցկուտուփ։ Դե լուցկուտուփի մեջ էի պահում։ Այդքան։ 2 լուցկուտուփ ու վսա։ Բայց 2 լուցկուտուփի մեջ կարաս մի 1200 պահ։ Նայ էլի մարդ կա դրանով ազբանվել փոքր ժամանակ։ Չէ, մոծակները տարբեր չափսերի կան։ Եթե ворց մոծակ ես բռնում, իրանք չեն կծում, բայց իրանք դիմել, հա, այն մեծ է։ Հա դու կոնկրետ տարբերում ես ворց։ Իրանք կես լուցկուտուփը ազվաղացնում։ Բայց ո՞նց էր սատկացում, բռնում նայում էր տակը նոր սատկացնում էր։ Ո՞նց էր տա։ Ո՞նց էր տարբերում։ Ես չեմ հասկանում, ո՞նց կալա, էկ ворց, ո՞նց էր տա։ Ворցերը մեծ են։ Մեծ էկ չի, լո։ Թեյքերն են մեծ, ուրեմն մեկը մեծ է մի խոսքով։ Մեկը մեծ է ու չի կծում, ես գալիս ա։ Բայց գալիս է։ Քեզ դրանք էլ էին ներվայնացնում։ Իսկ հետո երբ հասկացար, որ դա սուտ է, էլի։ Մերոնք թափեցին։ Ոնց։ Այդ բաները դուքերը թափեցին։ Չէ, ճիշտ է, տարը թափեցին ու իշտարան բուժեցին քեզ։ Ես այսքան մանրամասը չէի պատմել իրանց։ Լուրջ, այդ այդ ժամանակ մարտիկ այն զատիկ էին հավաքում եւ այլն, այդ նույնի տակ անցավ, էլի։ Այդ ի՞նչ ժամանակ էր, տենց այդ ժամանակ երբ։ Առաջի դասարան։ Հա, փոքր է տենց եղել, հա։ Հա դա նորմալ նյերնի состояние է, նորմալ։ Առաջի դասարանում սա է ստրես տենց։ Ստրես է տարել, իմ դասարանում նեղել եմ, բան։ Լավ, ի՞նչ ես կարծում, Դիաննա, լավ։ Բան չունեմ ասելու, բայց նայ, Գարիկից համ սпасելի է, համ նեադեկվատնի զբաղմունքա իրականում։ Պրոստը։ Բայց օրինակ ես գիտեմ, որ Գարիկը կոնկրետ չի սիրում, որ մոծակներ իրեն գծում են։ Ուրեմն հավատում եմ։ Հա լուրջ, չէ, լավ, չգիտեմ, հենց իմ օրած։ Հավատում եմ։ Միքի, հետաքրքիր է, որ հավատում եմ, բայց զուտ ստատիստիկայով, որ ամեն ինչ ճիշտ է լինում միջև այս մեր թիմի համար։ Էդի մոռացի։ Չեմ հավատում։ Չեմ հավատում։ Ես միանում եմ։ Ես հավատում եմ։ Դիաննայի թիմին, թիմ ենք ստեղծում։ Աղջկան լսի արահակարակը։ Աջ, մենք հավատում ենք, մենք ուզում ենք այս պատմությունը ճիշտ լինի։ Աղջկան լսի արահակարակը։ Ոչ, հա նույն է դա, լսեցի հակառակը։ Այս պատմությունը ճիշտ է։ Իսկ այս պատմությունը միանշանակ սուտ է։ Լսենք Դիաննային։ Տարիներ առաջ ես եւ ընկերուհիներս տղա ենք փախցրել։ Սմոկը մտածում է, այդ դուք եք։ Ճիշտ ո՞ս սմոկին կյանքում չէին փախցրել, նորմալ ճաշակով աղջիկներ են։ Քանի տարիներ առաջ։ Նախ տարիներ առաջ արդեն այնպես որ դպրոցը ավարտելու մոտ։ Ընկերուհիներից էս մեկի համար, որովհետև մենք այնպես, նու չեմ կարող ասեմ բանդա էինք, բայց մոտիկ էինք շատ մի քանի հոգով, 3-4 աղջիկ էինք, որոնք միշտ միասին ինչ որ արկածների մեջ, արկածներ էինք սիրում եւ այլն։ Եվ մի օր ինքը շատ սիրահարված էր այդ երիտասարդին, այդ տղային, ինքը կողքի դասարանից էր ու պրիշում այնպես առաջի դասարանից, ինչքան գիտեմ, սիրում էր իրան։ Ահա։ Տենց երկար պայքարեց, որ իր վրա ուշադրություն դարձնի եւ այլն, ոչ մի ձև չէր ստացում, ինքը անընդհատ ինչ-որ ընկերուհիներ էր փոխում եւ այլ։ Դպրոցից հետո, դասերից հետո, երբ վերջացան դասերը, ես մի հատ առավելություն ունեի, մամաս հենց այդ դպրոցում էր դասավանդում, եւ ես միշտ դասերից հետո մտնում էի, իրան սպասում էի։
Եվ ես ասացի երեխեք, ես ժամանակ ունեմ, մաման քանի դպրոցում է, ոչ մեկ ոչ մեն չի պատազրիվա տանի, եկեք իջնենք ներքև, այդ տղային սպասենք, ինքը հենց դուրս կգա, իրականում մենք ունեինք այն տրուդ դասը, ոնց է? Աշխատանքի ուսուցում։ Ահա, այդ աշխատանքի ուսուցում, առաջի հարկում ունեինք այդ… Ձեր պատրաստած տորտից տվեցիք կերավ, թունավորվեց։ Չէ, ունեինք մի շոկներ, ունեինք ամեն լիքը գործիքներ ունեինք, պրիչոմ նախատեսել էինք գլխի միջոր բանով խփենք, բայց հետո հասկացանք, որ դա պեչի։ Ինքը դուրս եկավ դպրոցից, այդ մի շոկը հագցրեցինք իր գլխին, մի անգամից հագցրեցինք, ասեմ, երիտասարդ դպրոցում սովորող տղա էր։ Լուրջ, մի անգամից ոտերին խփեցինք, ընկավ ու քաշ էր տվել։ Լուրջը ոտ, այսպես որ խփեցինք ոտերին, ընկավ, քաշ տվեցին։ Մի դպրոցի կողքն էլ այնտեղ դեռ գերեզման կար։ Տարանք դպրոցի մոտ ու անկեղծ ասած ավենավատեն էր, որ մենք հետոն չենք մտածել, թե հետո իրան ում տուն ենք նանելու, բացի ինձանից բոլորը դպրոցի մոտակայքում էին ապրում, ասեմ, որ դպրոցում եմ սովորել, դպրոցի մոտակայքում էին ապրում բոլորը, և մտածեցինք իրանց տանիցներից մեկի տուն, կոնկրետ այն աղջկա, ում համար որ փախցրել են, բայց հասկացանք, որ ինչ չեն անում այդ հասկանալ։ Ինչ պետք անեին, գիտեք, որտեղ պետք անեին, չգիտեք։ Չէ, գիտեք, որ պետքա փախցնենք, որտեվ դա արդեն կյանքի և մահվան հարց էր, ինչքան կարելի է այդ աղջկա տանջանքները տեսնել։ Խնդրեցինք, մեր մյուս աղջկա անունը չեմ տալիս, իրան ասեցինք, դու ասա քո զգացմունքների մասին իրա երեսին, դու էլ լսի ու рассматривай это предложение, всё. Всё, շնորհակալություն, շնորհակալություն այս պատմության համար։ Ես գումեմ, որ երկրորդ հատորը էլ կա, բայց Խնդրում եմ, երկրորդ սխալը չան եկելի։ Սուտա։ Տղա փախստելու ոնց որ հմուտ վարպետ է։ Չէ, չէ, լուրջ։ Այս անգամ ինձ լսեք։ Նայ։ Ասում 6-րդ զգայրն է միացրել։ Իստու մա հենց նոր զանգեց Գաբրիելին։ Լսո։ SMS-ս է գրում ոտով, բայց հենց ինձ պետք է կապել այդ ամենիջի հետ, խնդրում եմ։ Ես ունեմ իմ անձնական եւ սեփական կյանքը։ Չէ, չէ, պորտները ստեղնա դրել, վсё։ Կոնկրետ, հա, վсё, մեր ջան։ Դու կարծում ես սուտ է։ Այո։ Դու կարծում ես ճիշտ է։ Ես ավատում եմ մերի ասացներին։ Մենք կարծում ենք, որ սա սուտ պատմություն է։ Okay. Իսկ իրականում այդ պատմությունը սուտ է։ Մերին չգիտեմ ինչպես զգաց, որ այս պատմությունը սուտ է, ինձ թվում է նրան օգնեցին։ Լսենք Սմոգի պատմությունը։ Ես 80-ամյա տատիկից եմ, ունդի ժամանակ պետք է նվագեի, բայց նա հենց այդ պահին մահացավ։ Բայց ի՞նչ նվագեց, դու դուք նվագեցիր։ Չէ, ամեն թե գիտեք նվագեցի։ Գիտեք ինչն է, որ տատին իմացել է Սմոգալու է մեռել անեն։ Որ տենց եղել է, էլի գնացել ենք, սենց սիրուն շատ սիրուն տուն էր, մեզ իր թորնիկը շատ կուրիոզնի թորնիկ ուներ, որ կներես մեկ առաջան Երևանում էր։ Այո։ Մեկը մի քիչ դանդաղ պատմի, էլի։ Այո։ Ինքը շատ մեկը մի քիչ տխուր։ Կարճ կար մի տղա կար։ Մի օր զանգեց ինձ, ասեց, ապեր, տատին ինչ որտեղ տեսելա մի կորպորատիվի վարձել։ Ասես միտեղ տեսելա քեզ, ոբշմ հավանելա, ուզում ենք նայ տախի ծնծնդը, դու տենց գաս տատին էլա կողմ որ տժան։ Տենց ռետրո զիկինա բան։ Հա, չէ, ռետրո դիսկո վիճակ էլի տենց այդ էր պետք։ Այն որ տենց սախ կա ամեն ինչը կա, թույնա սախ պատգատով կայալնում, տեխնիկական անձնակազմը, լայթինգը, բանը, այնտեղ ֆուրշետ գործ են անում, քեսից զանգես, բա գիտես, գնա մեր տնից, գնացեք մեր տնից, ասում ինչա եղե։ Թորը։ Վաղը չէ միսօր ժամը 1-ին կգաս։ Ասաց, գնացեք մեր տնից, ասի, ինքի, բայց խի գնա, կա ինչ որ բան, որ տենց չէ, բա չէ, բանը, տատին մեր հետ չի։ Մի քիչ մացելա։ Պատին վերը չի ասում, բայց ոնց կարա ձեր հետ չլնի։ Այսօր իրա ծնունդն է, ես գալիս եմ։ Որտեղ նվագեք։ Բա տատին, ապա տատին չկա, ասում եմ, ոնց կարա այսօր իրա ծնունդն չլնի։ Ասես բրա տատին մերու գնացեք դստեղ։ Մի րոպե, հիմա դու ուզում ես ասես, որ տատին ծնվել է նույն օրը ու մահացել է նույն օրը։ Այո։ Գոլդ բռնացել է քարի վրա։ Լավ, եկեք։ Դե իրականում շատ հավ, շատ sense հավեսով էր պատմում։ Ես հավատում եմ։ Ոնց որ եղածի լինի հետ, էլի ու ինքը որ ուրախ է էսի եղել այ իր հետ։ Գիտես ինչ եմ հավատում մի քիչ, որովհետև Երևանում կան DJ-ներ, ովքեր ու տատիներ։ Չէ, բացատրեմ ով էր պատմում էս պատմությունը։ Երևանում կան DJ-ներ, ովքեր փարթիների ընթացքում տժստում են, լավ DJ-ներ են ու կա DJ Smoke-ը։ Ինքը առանձին ռասա է։ Այսինքն տարբերակա, որ այդ 80-ամյա տատիկի ծնունդին կանչեն DJ Smoke-ին։ Okay. Դիանա։ Ռետորժեր։
ես հավատում եմ, նախ այդ պահից էլ հիմա դենց այն որ սկզբից քարտը չկան վերցրեց, այնպես սա շատ սահուն քարտ, հաս դաժե չէր նայում քարտին, այդ էլ քննության այն որ լավ տոմս է, բայց քարտում է, ուրشادիր քարտում է։ Էլավ, լավ էլ մի։ Լավ, չխորանամ, համենայնդեպս ես քեզ այսօր տենց հաստատում որ հավատում եմ։ Բռնելենք։ Հավելենք։ Բռնելենք։ Չես հավատում, ես հավատում եմ, ես էլ եմ հավատում։ Այսօր լուրջ հավատում ենք, սաղիթ հավատում ենք։ Մենք երեքս հավատում ենք այս պատմությանը։ Այս պատմությունը ճիշտ է։ Այո։ Այո, իրականում DJ Smoke-ի հետ պատահել էր այս պատմությունը, եւ եթե դուք էլ չեք ուզում էլ ապրեք, կանչեք դրան դեպքում։ Դե ի՞նչ, 2-1 հաշվով հաղթում են արքաները։ Մենք էլի։ Աներձա, զոքանչ, ձա։ Մի խոսքով հակափեսական կոալիցիա։ Ստոպ։ Հայ քելի սկսեցիր, որովհետև չեմ հասկանում, ինչ էի քեզ գովազդը նկարում։ Մի հատ արդեն նկարել ենք, ամբողջ ազգը գիտի, որ կերամամարացիում սալիկները իտալական են, ու թարչ են, իտալական են, ու թարչ են։ Ինչի մաս տունի մի հատ էլ գովազդ նկարել։ Հայ քետարի գումարդ կավելացնենք։ Կերամամարացի, իտալական սալիկներ հասանելի բոլորին։ Կերամամարացի, իտալականա եւ թարչ։ Եթե ուզում եք կարանք պարենք էլ։ Երկրորդ փուլ։ Ծանոթացնեմ երկրորդ փուլի կանոններին։ Մասնակիցները կարդում են իրենց կողմից նախորոք գրված երազանքներ։ Մրցակից թիմը հարցերի միջոցով պետք է պարզի, արդյոք յուրաքանչյուրը կարդացել է իր երազանքը, թե թիմակցինը։ Անկախ նրանից մասնակիցը իր երազանքն է կարդում, թե ոչ, պետք է այն ներկայացնի որպես իր սեփականը։ Ճիշտ պատասխանը 2 միավոր է։ Սկսենք Գարիկի թիմից։ Ումից։ Մերից։ Ես մանուկ ժամանակ երազել եմ մտնել նկարների մեջ։ Նկարների մեջ, մուլտֆիլմի նման։ Դե բա էլ ի՞նչ։ Էդ։ Էդքան է։ Էդ էր։ Բայց իրոք մուլտֆիլմներ ցանկություն թե ուրիշ ցանկություն կա, ինչ որ կոնկրետ նկար կար։ Գտնված երազ մուլտիկից ավոքեշն չէ։ Տեսել ես այդ մուլտֆիլմը։ Մենակ եմ տեսել։ Ասա, էդ մուլտիկից ես ավոքեշն չէ։ Մենակ եմ տեսել ու էդ շատ սիրում եմ։ Փոքր ժամանակ մենակ էդ մուլտիկն էս տեսել։ Ուրիշ նկարների մեջ չես ցանկացել, օրինակ Դալի նկարների մեջ։ Չէ։ Այս հետաքրքիր է։ Բայց ես չասեցի որ նկարի մեջ, ես ասացի նկարների մեջ։ Հա, իսկ կոնկրետ նկար կար, որ երազում էիր այդ նկարի մեջ մտնել։ Չէ, ես մեր տանը մի նկար կար, որտեղ էլի այդ գտնված երազի տնակը, չէ, տնակը, չէ, աղջնակը, աղջնակի նման ինչ որ աղջիկ էր կանգնած, ձերքին ցենց գառնուկ էր, սափոր կար ջուրներում։ Գառնուկ, լսիր։ Գառնուկ էր ու խաչքար։ Խաչքար։ Հա։ Դու դե մտնում։ Հե, հեղնար աղբյուր կինոյի մեջ էի մտնում։ Ուր էիր մտնում, չէ՞, ի՞նչ նկար էր։ Այդ նկարն էլ։ Ուզում եմ համադրեմ, էլ այդ գտնված երազի այդ աղջիկը խաչքար։ Չէ, գտնված երազի աղջիկը չէր, ուղղակի ես էի նմանացնում։ Լավ, լսենք Սմոկի Մերի ջան, որտեղ էսի արդեն պարզ է, էլի։ Ես մանուկ ժամանակ երազել եմ դառնալ մեղու։ Մեղու իրականացել է պաս։ Այո։ Իմ կյանքն էլ տենց դասավորվել։ Ի՞նչն էր պատճառը։ Դե պատճառներից մեկը այն էր, որ սվապ բուջուր ժամանակ հայատի տղեկով այդ մենք ցոգոլ կողանալու։ Մեր պապի կար տենց։ Միշտ տենց, չգիտես խի բոլորը փախնում են ու ես էի կամ քարով ինձ էր կպնում, կամ վեշնի ճուղից տենց էր անում, ես էի ինգնում ու միշտ այդ հարվածի տակ ես էի։ Հիշում ես ինչ ես կարդացել։ Ես երազում էի դառնալ մեղու, որ եթե ես մարդուն քնածվող աշկը կծեի, աշկը ուռեի, բայց քսարքե, դու գիտեիր, որ մեղու կծել ես սա։ Զաթո, զաթո, զաթո էլ ինքը ինձի չէր խփի քարով կամ նես չէր անի։ Որտե՞ղ սատկած կլինի։ Ես չէի երազում, ուղղակի ցոգոլ ունենայիր։ Չէ, չէի խորացել դրա վրա։ Անտեսանելի մարդ, թաքուն գողան, շատ բաներ կան։ Իմ համար այդ վաղ ամենաարագը մեղուն էր։ Ամենաարագը մեղուն էր, հետո բուգացին։ Ամենաշատը դու կոնկրետ մեղվից էիր վախում։ Ես միշտ հիմա եմ մեղվից վախում։ Հա, դա քո ստրախն է եղել, դրա համար ես ուզեցել եմ։ Հա։ Ես վախում եմ մեղվից, շնից։ Ա նման են։ Եկեք որոշենք, լավ։ Նայ, հիմա Մերի կողմից լրիվ նորմալ է, որ ինքը աղջիկավարի ուզում է մտնի նկարների մեջ։ Չէ, ես տղավարի եի ուզում։ Բա ի՞նչ։ Տղավարի քածով բան դից։ Ու նորմալ է որ սմոկը, բայց լրիվ մեղուն էլ է մի քիչ աղջիկական էլի։ Մերին հետո աշխատասեր աղջիկը, ինքը կարող է ուզեցել է մեղու դառնա, որ
տենց ինքը սարքի մեղր, մեղր շատացիրել, ժրաջան, նհնայի օգնում ամեզ։ Եստեղ ավելի շատ հավատում եմ ոչ թե որ Մերին է ուզում մտնի նկարի մեջ, այլ որ Սմոկը չի կարա երազի մտնի նկարի մեջ, նախ սկսենք նայից, որ նկար չի տեսե Սմոկը կյանքը։ Չէ, տեսել է։ Իսկ թեմա երազանքները ճիշտ են ընկել։ Դե, ճիշտ են ընկել։ Քանի որ ինտուիտիվ սերը ասում է, որ երազանքները ճիշտ են ընկել, ես էլ եմ համաձայն ձյանը։ Այո, վրելի թողնային վրա, հա։ Երազանքները ճիշտ են ընկել։ Այո, ճիշտ են ընկել։ Ես էլ։ Այսօր համաձայնվելու եմ ձեզ հետ։ Մենք կարծում ենք երազանքները ճիշտ են ընկել։ Այո, DJ Smoke ուզում էր դառնալ մեղու, իսկ Մերին ուզում էր մտնել նկարների մեջ։ Գարցացեք, ընթերցեք։ Ողերիմ Գարիկ։ Ընթերցեք։ Ումից։ Գորից։ Երազել եմ հայտնվել ֆիլմերի վերջում, որպեսզի չար կերպարներին ասեմ, այդքան երկար մի խոսա, միանգամից սպանի։ Որ ֆիլմի վերջն ամենաշատը քո ազդել։ Ցանկացած ֆիլմ։ Վանդամի ցանկացած ֆիլմ։ Շատ օգնող պատասխաններ։ Իրական ցանկացած ֆիլմ։ Լավ, լսենք ձյանը։ Աստեղ մյուսին, հա, սա իրականում գրոբ երազանքներ։ Անները հարց կարողանամ տամ։ Մի հատ էլ կկարդաս այդ քո երազանքը։ Նորից կարդամ։ Հա, էլի հնարավոր է։ Երազել եմ Ծիրանի կորիզի մեջ։ Երազել եմ հայտնվել ֆիլմերի վերջում, որպեսզի չար կերպարներին ասեմ, այդքան երկար մի խոսա, միանգամից սպանիր։ Հա։ Դե որ վերջում էր երազում հայտնվել, մեկը վերջում սպանելու էր։ Կարթա մի հատ էլ։ Դատը ես կարթա։ Ուզում ես ուրիշ լեզվով կարթանք։ Քո համար եմ ասում։ Մերսի։ Ինչ անենք։ Հենց մի հատ շատ վերան լսենք։ Լսենք Ձյանա ջան։ Երազել եմ լինել ուրիշ մոլորակի դաժան առաջնորդ։ Որ ես վերջում գամ ասեմ, այդքան մի խոսա, միակամից է։ Դաժան առաջնորդ, ինչ առաջնորդ էիր, ինչերի, ում։ Ուրիշ մոլորակի էական չի որ, իմ համար տարբերություն չկար։ Ահա։ Ընդհանրապես սիրում եմ այդ այլ մոլորակայինների թեմաները։ Դաժանությունը ինչով էր պատկերացում արտահայտվի։ Գիտես, դաժան բառը դաժան մի քիչ սխալ է, տեղ ինչի երևի։ Այդ ավելի շատ Գորի համար կարող ճիշտ է եղել։ Ավելի շատ խիստ առաջնորդ, այսինքն որ բոլորը լսեն, ենթարկվեն, երբեք իմ ուժը չկորցնեմ։ Դիկտատոր։ Հա, չէ, դիկտատոր չեմ ուզեցել երբեք լինել, հակառակը, բայց դրա համար եմ ասում, ոչ թե դաժան, այլ խիստ առաջնորդ, որ բոլորը լսեն։ Ու առաջնորդ։ Ոչ թե վախենան, այլ հարգեն, որ ուսուց չունեն ասում այդ դրոցը։ Խնդրեմ, հասկանում եք։ Ռոմանը ամեն ինչ հասկանում է։ Զինջան, իսկ չես իրազել դառնալ մեր երկրում դաժան առաջնորդ, թե քեզ հերթ չի հասնում մեր երկրում։ Բայց հիմա քեզ լսում են, թե հարգում են։ Ինչ։ Հիմա լսում են քեզ, թե հարգում են։ Մի քիչ բարձր։ Հիմա քեզ լսում են, թե հարգում են։ Ոչ, չեն լսում այդ հաստա։ Կարող ենք որոշել երազանքներին չես կարծում, ճիշտ են ընկել, թե։ Չէ։ Չես կարծում։ Սուպեր, բանը, հակառակներ։ Հակառակ են, այսինքն Գոր ուզում էր լինել մոլորակի դաժան առաջնորդ, Զինան ֆիլմերի վերջում ներմենասող մտող։ Ֆիլմի մեջ մտող։ Որպես նկարների մեջ մտնող աղջիկ դու գտնես ու հասկացա։ Սմոկ, ես վստահում եմ կանացի ինտուիցիային, որտեղ մենք քո ինտուիցիան առասարակ չենք ստացել։ Եթե մսեցի կերպ առնում, իր ինտուիցիան մեկ դու չես վստահում։ Լսենք Մերին, դու կարծում ես, որ խառնվել են, վերջնական պատասխանը։ Մերին կարծում է, ես համամիտ եմ Մերի հետ, վստահում եմ։ Կարծում ենք, որ խառնվել է ձեր երազանքները։ Իրականում երազանքները ճիշտ էին ընկել։ Գորը երազում էր ֆիլմերի չար հերոսներին օգնել, իսկ Դիանան դառնալ ուրիշ մոլորակի դաժան առաջնորդ։ Դե ինչ 4-ով 1 հաշվով այս պահին, չգիտեմ ինչպես եւ ինչու հաղթում է Ռոբենս թիմը, բայց արժվում դեռ մի փուլ կա, անցնում ենք երրորդ փուլ։
Դե ինչ երրորդ փուլ, ես ընթերցեմ երրորդ փուլի կանոնները։ Այս փուլում այդվում է երեկոյի կասկածելի հյուրը, ով կապ ունի մասնակիցներից միայն մեկի հետ։ Մրցակից թիմը պետք է պարզի, թե կոնկրետ որ մասնակցի հետ կապ ունի հյուրը։ Երրորդ փուլում ճիշտ պատասխանի արժեքն է 3 միավոր, սակայն սխալ պատասխանի դեպքում այդ միավորները անցնում են մրցակից թիմին։ Այսինքն մեզ։ Այս շաբաթ կասկածելի հյուրը այցելում է ձեզ։ Ձեն գորից։ Էլի ինձանից ենք սկսում։ Դե չէ, հերթով կարդում ենք։ Ինքը Թևոսնա ամեն ամսի 12-ին ես ու ինքը Կարապի լճում երգ ենք լսում։ Երգ եք լսում։ Այո։ Հասկացանք։ Չհասկացանք, Ռոբերտ։ Ինքը Թևոսնա, երբ ես ազատ ժամանակ եմ ունենում, նրա հետ տանիքներ եմ վերանորոգում։ Ձինա։ Դե ոնց հասկացաք ինքը Թևոսնա։ Ահա։ Իմ կտորի պահեստի աշխատողը, ես մի քանի անգամ ստիպված կանացի շոր եմ նրա վրա չափ ու ձև պրեմիերկա արել։ Հա։ Ինչ ասեմ։ Լավ, Գոր, խնդրեմ մի քիչ մանրամասներ, ամեն ամսի 10-ին Կարապի լճում երգ եք լսում իրար հետ։ Այո։ Ոնց է դա արտահայտվում։ Այսինքն մի ոնց որ ականջակալ եք կիսում խոտերի վրա ասես նստած։ Թերախոս ասես պահում։ Հունվարի 12-ին այդ զմերորով։ Ուրեմն դա պարզապես ավանդույթ է մեր մոտ դարձել։ Ես Թևոսի հետ ծանոթացել եմ այն ժամանակ, երբ որ Կարապի լճում։ Էլի Կարապի լճում։ Ծանոթացել եմ Կարապի լճում ապրիլի 12-ին, երբ որ Kanye West-ը համերգ տվեց Կարապի լճում։ Ինքն էլ է շատ սիրում Kanye West, ես էլ եմ շատ սիրում Kanye West, այդ օրը ծանոթացել ենք։ Քեզնից գուշակում եմ, որ շատ ես սիրում Kanye West։ Որ Kanye-ն թռավ ջուրը, ես իմ ընկերոջ։ Kanye։ Ինչ ուշ բաներից է Kanye։ Kanye West, կա տենց ռեպեր, Kim Kardashian-ի ամուսինն է, եկել էր Հայաստան, գիտես։ Կա Հայաստան երկիր։ Ես խոսում եմ հայերեն։ Kanye West-ը եկել էր համերգեր տալիս, մենք վերջում նետվեցինք ջուրը, Kanye-ի հետևից նետվեցինք ջուրը։ Ա դու Թևոսը ոնց որ մի տեղ նետվեցի։ Արդեն երբ որ չէ, որ չհասրեցինք Kanye-ի մոտ հասնենք, որտեվ շուտ հանեցին, Թևոսի մոտ ասա։ Չէ, այդտեղ ծանոթացանք, ինքը ասաց, որ տեսել է ինձ այդպես վիտամինից ճանաչում է, բարևեցինք, դու ես սիրում Kanye West, ասի հայ, ես էլ եմ սիրում։ Ո՞նց է այդտեղ ծանոթացակ, ավելի մանրամասը, դու ջրից երկուսով թաց դուս եք գալիս, Թևոսը ես քեզ տեսել եմ, Kanye-ի ձենը կամացանում է ձերը բացանում է, ես քեզ տեսել եմ վիտամինում, մյուս ամիս, 12-ին, Այդ իրավիճակում մարդիկ իրար չեն գտնում, կորցնում են մարդիկ իրար, հասկանում ես, չկա։ Թրջվացանք, եկանք վիտամին ակումբի օֆիս, փոխվեցինք։ Իսկ ինչ որ sense ասենք, վնասված չէր եղե՞ Թևոսի վրա, որովհետև խրճիթում դու մշակեր ես, վնասված ես կամ հասկանացին չէ։ Ցած թաց թրջոցը sense ասել, կամ էլ ես մշակ։ Լավ ներբես չէ։ Բայց ապսոս բայց չէ։ Հետո մյուս ամսի 12-ին որ հանդիպեցիք։ Վերջը, վերջը, վերջը։ Վերջը լսեք ոնց եղավ, որ շարունակական եղավ։ Վերջը այդ օրը ծանոթացան, գնացինք արդեն ընկերներով, ընկերս Վաննելեր հետ, ես մի քանի հոգի գնացինք, նստեցինք, սուրճ էինք խմում, տղերքը գարեջուր եւ այլն, ոչ շփվեցինք, ասացինք գալիս եք, ես ավանդույթ սարքենք, կարևոր տարի մեկ ուշ կլներ այդ ինտենսիվ շփումը չէր լինի, ասացինք ամեն ամսի 12-ին գանք Կարապի լիճ ու լսենք Kanye West-ի երգերը։ Ինչ հատ հետաքրքրում է հունվարի 12-ը, փետրվարի 12-ը, դեկտեմբերի 12-ը։ Բոլորը բացի հունվարի 12-ից, որտեվ այս տարի հունվարի 12-ին երկրում չէի։ Հա։ Իսկ Թևոսը երկրում էր։ Մենակ տխուր եկել ես դելա։ Շնորհակալություն, Գոր։ Խնդրեմ, համեցեք։ Ռոբերտ, ինչ էր քո պատմությունը։ Երբ ես ազատ ժամանակ եմ ունենում, նրա հետ տանիքներ եմ վերանորոգում։ Իսկ բրեխշա շիֆեր խփում եք։
Ինչա բրատ։ Էմոր սենց դեկորատիվ շիֆերներ նա դրանից խփում եք։ Ու դրանից էլ այդ իսկ ինչ թվերի մեջ է։ Ես գնից տեղ գներից տեղյակ չեմ, բարձր։ Ինքը մենակ գործի փողը վերցնում է գնում է։ Չէ, գործի անշահ խնդիր, չէ, անշահ խնդիր գործա։ Բարեգործական։ Պարզապես որ սիրում եմ, ես սիրում եմ։ Հոբի է։ Սիրում ես տանիկ դեր վերանորոգել։ Ես սիրում եմ, հա։ Իսկ ինչպես Թևոսին հանդիպեցիր եւ առաջարկեցիր, որ դու անվճար Թևոսին օգնես։ Թևոսը իմ ընկերների ծանոթն է, ընդհանուր ծանոթ ունենք։ Ահա։ Իրանք մենակ Թևոսը չի, էլի մարդկա մի քանի հոգով ենք, նու այսօր նպատակահարմար եղավ Թևոսը գա։ Այսինքն շատով եք տանիքի վրա։ Ու 4 հոգի, հա։ Բոլորը գործնանում ու դու ոնց որ կողքից։ Դու ինչով ես օգնում։ Ես ծիծաղացնում եմ։ Չէ, չէ, ինձ հետաքրքիր է, հետաքրքիր է։ Որմեն Ռոբերտ։ Ճանոմ ես տանիքի վրա, որտես ես սպին դեղել, թե չէ։ Որմեն մեխը տուրբան։ Զուտ այդ արվեստը, արվեստը զուտ տանիք կառուցելու այնպես, որ համ ջրա մեկուսացումը լավ լինի, համ ջերմա մեկուսացումը լավ լինի, ինձ հետաքրքիր է ոնց են դնում այդ երկաթներ իրար վրա, որ ջուր չի թափանցում ներքև, այդ զուտ այդ արվեստը հետաքրքիր է ինձ։ Պարզապես ոնց է հոբի, մարդկա նամա գումարները, դրամը հավաքում, մարդկա մարկաները հավաքում, ես էլ տանիքներ եմ հավաքում։ Շնորհակալություն, Ռոբերտ։ Շատվերյան։ Թևոսնա։ Իմ կտորի պահեստի աշխատողը, ես մի քանի անգամ ստիպված կանացի շոր եմ նրա վրա չափ ու ձև արել։ Այդ կինը շատ փոքր կրծքերով ա եղել։ Դե տարբեր կան այդ, մի շոր չեմ կարում սաղագին է։ Թևոսի վրա որ ինչ-որ բան փորձում ես ու կարում ես։ Հետո որ գալիս ա քո հաճախորդուին հակտում ա, չի զգում որ իր ամուսնու հակով ավելի շատ է։ Դերյան։ Չէ, դե հոտենց չի լինում, հոտենց իր վրա չեմ կարող։ Բնականաբար։ Բոյա, բանա։ Չէ, նախ սկզբում վերցնում եմ չափսերը, այդ ամեն ինչ անում եմ։ Առաջին պրեմիերկան անում եմ հաճախորդի հետ, երկրորդի ժամանակ որ մի բան, օրինակ, բացվածք եմ ուզում նայ։ Եվ այն փորը։ Էլ հաճախորդին չես կանչում։ Էլ հաճախորդ, չէ, հաճախորդի կարիքը այդ պահին դեռ չկա։ Ես ուղղակի քորոցում եմ Թևոսի վրա, ասում եմ, խնդրում եմ Թևոս ջան, մի վարկյան կանգնի, մի հատ էս բացվածքը նայեմ։ Ինքը կանգնում է խելոք, ես նենց քորոցներում երկու անգամ է ծակել եմ վերջ մարդուն։ Ներողություն, Ձյանա, իսկ քո հաճախորդները գիտեն, որ իրենց բոլորի շորերը Թևոսը մեկ անգամ հակել է արդեն։ Արդեն հա։ Արդեն հա։ Եվ ես որպես քո հաճախորդ հիմա ջղայնացած եմ շատ հարցնում ես հարցը։ Ավելի շատ բան եմ պահանջում նույնիսկ։ Այս պիջակը Ձյաննան է, կարելի։ Եթե կարելի Թևոսը հակել եմ։ Չէ, սա Ձյաննան չի։ Թևոսը երկրորդ աշխատանք ունի, գիտեք։ Երկրորդ աշխատանք, հա, ո՞նց ես կարդում, մեր ջան։ Դե չգիտեմ։ Այո, յանի ես այդքան լավ եմ վարձատրում, ո՞նց կարա։ Չէ, չունի։ Չունի, հաստատ չունի։ Եթե թաքուն չի գնում ուրիշ տեղեր։ Լավ, եկեք ուրեմն վերջնական մեր կարծիքը։ Շնորհակալություն, բոլորիդ լսեցինք, եթե ավելացնելու բան չունեք, ի՞նչ ես կարծում։ Հակված եմ հավատալ Շատվերյանին, կարա, թե խիչի կարա, բայց Ռոբի տանիքներ վերանորոգելը բանն է, դա մի քիչ չէ։ Մաքենի ու էստը լավ ծիծաղացինք, բայց էլի չէ, որովհետև այդ օրը ես տեսել եմ իրան։ Ինքը Թևոսի հետ չէր։ Թևոսի հետ չէր։ Շատ լավ, լսենք Մերին։ Շատվերյան։ Շատվերյան, կարճ ասած Մերին։ Շատվերյան գոր նկատի ունեի։ Շատվերյան գոր, արծնմա գոր, ոչ, Շատվերյան Ձյաննա կարծում եմ բոլորը 11, ես դες այդ համաձայն եմ, մենք կարծում ենք հյուրը եկել է Ձյաննա Շատվերյանի մոտ, լսենք հյուրին։ Բարև ձեզ, Ռոբը իմ հետ տանիքներա վերանորոգում։ Դե ի՞նչ, 7-ով 1 հաշվով այսօր հաղթում է Ռոբի թիմը։